Ես չեմ բացառում, որ ձեր արծաց հանգամանքը նույնպես նշանակություն իր դերն է կատարել այս նվիրատվությունների գործակների աճի գործում, սակայն թվեր ձեզ ներկայացնեմ, որպիսի միանշանակ կվկայեմ, որ չեք կարող միայն փոխանակման գործակները նվիրատվությունների գործակների եղանակով կատարել դեպքում նման աճ ունենալ, օրինակ եթե 2020 թվականին Հայաստանի Հանրապետությունում եղել է 8674, կատարվել է 8674 նվիրատվության գործակ, 21 թվականին այն արդեն դարձել է 12060, իսկ 22 թվականին 15765. Այսինքն մենք 2 տարվա ընթացքում կրկնակի աճ ենք արձանագրել, և զուտ գույքերի փոխանակումը նվիրատվության եղանակով իրականացնելը չի կարող պայմանավորված լինել նման մեծ աճով. Կարություն, այլ հարց, համարցեք, պարոն Կրչեն, ես խնդրեմ, երբ որ դուք չեք պատասխանում, ժամանակ անջատեք, համարցեք։ Իմ հարցը վերաբերում է, ես տեսել եմ վիճակագրությունը, որ նոր ներկայացրեցիք, արդյոք այլ խոչընդոտներ չկան, որ գնում են դեպի նվիրատվությունը, դրանով է աճում, դուք նայել եք, ուսումնասիրություն ունեք կատարված, ինչի արդյունքում է նվիրատվություններ լինում, կամ անկանխիկ գործարքների վերահսկողությունը, արդյոք գործարքի ժամանակ դա կառավարելի է կամ վերահսկողություն կա, և արդյոք իսկապես անկանխիկ լինում է, թե ուղղակի ավելի հեշտ տարբերական նվիրատվություն անելը նվիրատվությունով է դա լինում։ Ասած այն է, որ պարոն Գրիգորյանի հարցին որպես շարունակություն, տեսեք, մի դեպք կա, երբ որ փոխանակման դեպքում չունենք լուծում, գնում ենք նվիրատվության, դուք լուծել եք կամ նայել եք այս վիճակագրության հիման վրա, որոնք են այդ հետևանքները, ուզում եմ հասկանամ, այս փոփոխությունով մենք կնվազեցնենք նվիրատվությունը, բայց արդյոք այլ խնդիրներ չենք ստեղծի գործարք կատարողների համար։ Շնորհակալություն շատ դիպուկ հարցի համար, ներկայացումը նախագիծը ոչ թե միտված է նվազեցնելու նվիրատվությունների գործակների քանակը, այն այդպիսին չի կարող հանդիսանալ, այլ ներկայացվող փոփոխությամբ մենք ուղղակի ցանկանում ենք ավելի կառավարելի դարձնել այն ռիսկերը, որոնք առկա են նվիրատվության գործակներում, այսինքն փողերի լվացման և այլ հակաօրինական արարքների թաքնված ռիսկերը կառավարելու նպատակ ունենք։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, այո, անպայման պետք է նաև միջոցներ ձեռնարկվի, որպեսզի այդ նվիրատվության գործակները, որը 2 տարվա ընթացքում կտրուկ աճ են ունեցել, դրա այնպիսի միջոցառումներ իրականացվեն, որի արդյունքում նաև նվազեն, ինչպես գիտենք, այո, անկանխիկի մասին օրենքը շուրջ երևի մեկ տարի է արդեն գործունեության մեջ է, և այդ գործունեությունից հետո համապատասխան ուսումնասիրություն եք իրականացնենք, դրա արդյունքների հիման վրա արդեն կանենք եզրահանգումներ, ու բնականաբար կձեռնարկենք քայլեր, որպեսզի գործակները իջնեն, իսկ կոնկրետ այս փոփոխությունը միտված է այս պրոցեսում ռիսկերի ավելի լավ կառավարմանը, մեկ նախադասությունով, որ ձևակերպը։ Այլ հարցեր, ես այդ դեպքում, տեսեք, իրականում մի փոքր կարծում վիճակագրության հետ էլ կապված խնդիր ունենք, որովհետև 2022 թվականին, այո, 21-ի համեմատ աճկա, էական աճկա նվիրատվությունների, ինչպես օրինակ 21-ին 20-ի նկատմամբ, բայց անկանխիկ գործառույթների մասին օրենքը ըստ էության 22-ի կեսից է փաստացի մտել ամբողջ ծավալով ուժի մեջ, և թերևս ամբողջական պատկեր այս վիճակագրությունից չենք կարող ստանալ, եթե օրինակ ունենայինք 22-ի հուլիսի 1-ից մինչև 23-ի հուլիսի 1, և օրինակ 21-ի հուլիսի 1-ից 22-ի հուլիսի 1, դա մեզ որոշակի պատկերացում կտար, թե անկանխիկ գործառույթների մասին օրենքը ինչ ծավալով է ազդել, բայց այնուամենայնիվ, եթե շարունակեմ Տիկին Մանովազյանի միտքը, ես համաձայն եմ այն միտքին, որ անկանխիկ գործառույթների մասին օրենքի ընդունումից հետո նվիրատվություն այսպես ասած ավելացման համար ռիսկեր են առաջացել, որովհետև բոլոր են դեպքերում, երբ որ գույքը մի կողմից գույքն է, ապօրինի ծակման գույքը փորձ է կատարվում օտարել և դրանով օրինականացնել այս եղանակով, և մյուս կողմից նաև ապօրինի ծակման դրամական միջոցները հնարավոր են ռիսկեր առաջանա, որովհետև ինչ է տեղի ունենում, ասենք մարդը պետք է գնա բանկ ու բանկում ինչ-որ գումար դնի հաշվին, այդ գումարը փո
փոխանցի եւ պետք է հիմնավորի իրեն այդ գումարները որտեղ է, որտեղ ինքը նախընտրում է օրինակ այդ գումարը կանխիկով տալ եւ դրա փոխարեն նվիրատվությամբ ստանալ։ Այսա էական կարծիքով ռիսկ է փողերի եւ փողերի լվացման տեսանկյունից եւ ապօրինի ցակման գույքի օրինականացման հարցում եւ ապօրինի ցակման դրամական միջոցների օրինականացման դաշտում էական խնդիրներն առաջանում։ Եվ այս համատեքստում իհարկե օրենքը ամբողջովին ես պաշտպանում եմ, բայց կարծում եմ, որ ավելի լավ կլիներ, որ մի փոքր ավելի թարմ եւ մի փոքր ավելի այսպես ասած ճիշտ ժամանակաշրջաններով համեմատությամբ վիճակագրությունը ունենայինք, ես կխնդրեմ ձեզ առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում այդ տեղեկատվությունը տալ, մասնավորապես օրինակ այսպես 2020 թվականի հուլիսի 1-ից 21 թվականի հուլիսի 1, 21 թվականի հուլիսի 1-ից 22-ի հուլիսի 1 եւ 22-ի հուլիսի 1-ից 23-ի հուլիսի 1։ Այդ դա մեզ ցույց կտա, թե այդ ինստումա այդ ավելացումը հենց էականորեն ցույց կտա նաեւ այդ թե որտեղ են, որ մեր քաղաքացիները փորձել են տարբեր պատճառներով, ես չեմ համարում, որ բոլոր դեպքերում այդտեղ պարտադիր ապօրինի ցակման գումար կամ գույքի հարց կա, որոշ դեպքերում ուղղակի հարմար չի։ Ես կուզեմ նաև իհարկե այստեղ լավ կլիներ, որ կենտրոնական բանկից լինեին ներկայացուցիչներ եւ օգտվելով առիթից ուզում եմ նշել, որ այս հարցումը պետք է հետևողական լինել։ Վերջին ժամանակներից նկատել ենք, որ նաև անկանխիկ գումարի կանխիկացման տրամաբանության մեջ դրամի դեպքում միջնորդավճարներ են բանկերը պահում։ Սա այդ միջնորդավճարներից խուսափելու, որը արդեն այստեղ հանցագործության հատկանիշ չկա, մարդը ուղղակի չի ուզում եւ շատ տրամաբանական է, որ չի ուզում, որ իր գումարից օրինակ տա բանկին եւ ընդհանրապես ինչի պետքա տա բանկին, հա, այսպես ձևակերպենք։ Եվ բնականաբար ես կարծում եմ, որ եթե մենք մի կողմից այդ բաները, բարիերները դնում ենք, ինչը շատ լավ է եւ շատ ճիշտ է, բայց մյուս կողմից էլ եւ հորդորում եմ հիմա կենտրոնական բանկին եւ առաջիկա այդ հարցով քննարկում ենք ունենանք, որպեսզի նաեւ հետեւի բանկերի վարկագծին, որովհետեւ բանկերի վարկագիծը դարձել է շատ միակողմանի եւ ըստ էության ծառայությունները, որոնք որ նախկինում մատուցվում էին անվճար, հիմա օգտվելով այս դրական փոփոխությունից դարձել են վճարովի, եւ սա կարծում ենք, որ այն հետևանքներից մեկը չէ, որ մենք հետապնդել ենք, ուրեմն անկանխիկ գործարքների մասին օրենքը ընդունելուց, եւ եթե բանկերը իրենց վարկածում փոփոխություն չբերեն, մենք ստիպված ենք դնելու այլ եղանակներ եւ մեթոդներ կիրառելու։ Սա ուղղակի իգիտություն բանկային համակարգին եւ կենտրոնական բանկին, որովհետեւ այստեղ, չգիտեմ, հաշվի սպասարկումը, որը 30 տարեկան բանկը միշտ արել է անվճար անկանխիկ գործառնությունների ընդունման օրենքից հետո դարձել է, չգիտեմ, 1500 կամ 2000 դրամ։ Սա խնդիր է, եւ ես հիմա ուղիղ եթերում այս հարցերը առաջին հերթին ուղղում եմ հիմնականում ուղղում եմ կենտրոնական բանկին եւ իհարկե նաեւ ամբողջ բանկային համակարգին, սա իգիտություն մեր գործընկերների։ Մնացած մասով թերևս սա էր իմ դիտարկումը, պարոն Նկրչյան, կուզեի վիճակագրությունը հաջորդ անգամ մի փոքր ավելի համեմատության մեջ դիտարկենք, եւ իհարկե մնացած համատեքստում ես մի փոքր եթե կարող եք մեխանիզմի մասին, մի քիչ մանրա մասին ասեք, ինչա տեղի ունենում։ Լավ, նվիրատվությունը արեցին, փաստաթղթեր են ներկայացնելու, որտեղ են գնալու, ինչ են անելու, այսինքն քաղաքացին ինչ պետք է անի, երկու քաղաքացի իրար բնակարանը նվիրատվությամբ փոխանցել, իրենց գործողությունների հերթականությունը մի փոքր ավելի մանրա մասը, կամ ով է այդ տվյալները փոխանցելու, կադաստրն է փոխանցելու կենտրոնական բանկ, թե ոչ։ Շնորհակալություն։ Հարգելի նախագահ, կարճ անդառնամ ձեր, ուրեմն այս նախ ասեմ, որ ամբողջապես համաձայն եմ ձեր հնչեցրած մտքերին, շատ պատկերավոր ներկայացրեցիք, որ նման քանակի վիճակագրության աճը տարբեր գործոններով է պայմանավորված եւ ոչ միայն անկանխիկի օրենքի, սրա հետ միանշանակ համաձայն եմ, եւ կրկնելով միտքը, որ ներկայացված նախագիծը դեռևս միայն ռիսկերի ավելի լավ կառավարում իրականացնելու նպատակ ունի, ուստի համաձայնում եմ նաեւ ձեր այն մտքին, որ այս յուրաքանչյուր գործոնը ձեր նշած պետք է առանձին ուսումնասիրության առարկա դառնալ, դրա ծնող պայմաններն ու պատճառները վերացվեն, որպեսզի մենք ունենանք ավելի լավ պատկեր։ Ինչ վերաբերում է մեր առաջարկող նախագծով, թե ինչ է փոխվելու մեր քաղաքացիների կյանքում, ոչինչ չի
փոխվելու, ուղղակի մեր օրինավոր, օրինապահ քաղաքացիները, ովքեր իրեն բովանդակության համապատասխան գործակ են կատարում եւ նվիրատվությունը կատարում են իսկապես որպես նվիրատվություն, իրենց կյանքում ոչինչ չի փոխվելու, գործողությունների առումով նույնպես ոչինչ չի փոխվելու, այն մարմինները, ովքեր այդ գործակի իրավաբանական մասն են ապահովում, գործակի գրանցումը, իրականացումը եւ գրանցումը, ապա նրանք պարտավորություն, նրանց համար սահմանվում է պարտավորություն վիճակագրության վերաբերյալ հաշվետվություն ներկայացնել կենտրոնական բանկին, եւ այդ վիճակագրությունը կուտակվելու է մեկ վայրում, որը մեր համար եւ ոչ միայն մեր ասելու, ինչ կենտրոնական բանկի համար եւ իրավապահ մարմինների համար հանդիսանալու է նյութ մոնիտորինգի, վերլուծության, ռիսկերի կառավարման համար։ Նույն կադաստ կներեք, նույն կադաստում, որտեղ այսօր գրանցվում են եւ կատարվում են նվիրատվության գործարքները նոտարների մոտ, որտեղ կատարվում են նվիրատվության գործարքները ամբողջական հաշվետվության ներկայացման պարտավորությունը սահմանվում թվային հանգամանքների եւ մեկական հանգամանքների։ Ես կներեք, դիգի մահավասը, ներողություն։ Ես ուղղակի մի ճշտող հարց։ Պետք է, որ անձը, օրինակ, ինչ-որ քրեական գործով անցնի, նոր իր նվիրատվությունները նայեն, թե ցանկացած նվիրատվություն ըստ էության ուսումնասիրության ենթակա է, և ցանկացած այդ ուսումնասիրության արդյունքներով կարող են որոշակի գործընթացներ նախաձեռնվել։ Շնորհակալություն, ուրեմն ես ասեմ, այսպես հստակ էլի պատասխանում ձեր հարցին, որպեսզի խառնաշփոթ չառաջանա, գործակը, որը կասկածելի է եւ շինծու, ապա դա առանձին ներկայացվում է կենտրոնական բանկին, նման պարտավորությունը արդեն իսկ գործում է եւ սահմանված է, եւ կոնկրետ այդ գործակը ենթարկվում է ուսումնասիրության, դա այս բնագավառում որևէ փոփոխություն չի կատարվում, եւ իսկ նման քանակի գործարքների անհատական ուսումնասիրություն, նման ռեսուրսներ ուղղակի որևէ երկրից չի տիրապետում, ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը, խոսքը գնում է ընդհանուր վիճակագրական տվյալների պարտադիր ներկայացմանը, որպիսի որպես նյութ, որպես տեղեկատվություն ավելի ռիսկերը լավ կառավարելու եւ միջոցառումներ ձեռնարկելու համար։ Համաձայնեցիք իմանալուժը։ Ես իսկապես էլ ինչ-որ բան երևի ճիշտ չեմ հասկանում։ Դուք ասում եք քաղաքացու համար ոչ մի խնդիր չի առաջանալու, երբ իսկապես դա նվիրատվություն է։ Ինչպես եք տարանջատելու իսկական նվիրատվությունը շինծու նվիրատվությունից։ Օրինակ, ոնց ենք դա տարբերելու, հատուկ ուսումնասիրություն ենք ենթարկելու, ինչ-որ վարչություն կա կամ իրավաբանների խումբ կա, որ նայում եմ փաստը թղթերը, որով է տարբերվելու իսկական եւ ոչ իսկական նվիրատվությունները։ Մի քիչ ավելի պարզ եմ, ուզում եմ հասկանամ, ռիսկերը կառավարելի են այս դեպքում, փոփոխության դեպքում ոնց եւ ինչպես։ Նախ ասեմ, մենք չենք տարբերելու շինծու գործարքը ճիշտ գործարքից, մենք չենք բնագավառելի ազոր մարմինը, քաղաքացու կյանքում այո ոչինչ չի փոխվելու։ Ինչ վերաբերվում է գերծ եւ շինծու գործարքին, դա կլինի նվիրատվություն, կլինի առուվաճառ, կլինի որևէ այլ տեսակի գործարք, որը գերծ եւ շինծու է եւ իր մեջ կան հանցագործության դեպքի հատկանիշներ, կլինի փողերի լվացում կամ օրինակ այլ ապօրինի արարքներ, ապօրինի գույքի թաքցնելու եւ այլ նպատակներով, ապա դրանով զբաղվում են մեր իրավապահ մարմինները, և համապատասխան տեղեկատվությունը տարբեր խողովակներով է հասնում մեր իրավապահ մարմիններին, այդ թվում նաև այո կենտրոնական բանկի միջոցով։ Այս երկու գործընթացները դրա համար պետք է հստակ տարանջատել։